եկել եք կանգնելու արցախցիների կողքին, ո՞րն է ձեր պահանջը։ Որպեսզի հետ վերադարձնեն մեր պատմական հողերը, մեր հազարամյա պատմական հողերը վերադարձնեն։ Ոնց տվել ա թուրքերին, նենց էլ պիտի վերադարձվի։ Ինքը մի օր աթոռի վրա ավել նստելու համար Արցախը վաճառել ա մանաթով։ Էդ տականքը ազգի դավաճանը պիտի վերացվի, որպեսզի հայ ժողովուրդը կարողանա իր նպատակին հասնի։ Քանի ինքը կա, մենք ոչ մի բանի չենք հասնելու։ Չգիտեմ, սպանելու ենք, թե ինչ ենք անելու, մի բան պիտի արվի, որ այս դաժան դահիճից ազատվենք։ Ուրիշ ճար չկա։ Այսքան ղարաբաղցիներ հավաքվել են, այսքան արցախցիներ հավաքվել են հանուն մի նպատակի, որ միավորվենք, այս ժողովրդին մի բան անեն։ Նպաստից զրկել են, թոշակից զրկել են, բա ոնց են ապրելու։ Որ քաղաքակիրթ երկրներում գաղթական ժողովուրդներ եղել են կամ ու կլինեն, նրանց համար ամեն ինչ արել են, մի բան են արել։ Եթե չեն տեր կանգնում մեր ժողովրդին, թող թույլ տան գնան տարբեր երկրների քաղաքացիություն ընդունեն, բայց ես խորհուրդ չեմ տա։ Ղարաբաղցիներ, ձեր ցավը տանեմ, մի ցրվեք, մնացեք միահամուռ, խնդրում եմ, մի գնացեք։ Քանի գնաք, պակասելու ենք, պակասելու ենք ու վերջը երևալու է։ Մի գնացեք, ստիպեցեք պետությանը, որպեսզի ձեզ նպաստը տա, ձեր ինչ կորցրել են, այդ կորուստի փոխհատուցումները տան, ձեր տան հարցը լուծեն, ձեր բնակավայրի հարցը լուծեն, ձերի բժշկություն, ձերի կրթություն։ Մենք ունենք լավ երեխաներ, որոնք շատ լավ են սովորում։ Նրանց առաջընթաց տան, որպեսզի կարողանան այդ երեխաքը, այդ սպորտսմենները, այդ լավ տաղանդավոր երեխեքը առաջ գնան։ Ղարաբաղցին պայքարել է, թող շները չհասան, որ Ղարաբաղցին չի կռվել։